Սեպտեմբերի 5-ին եւ 6-ին Հայաստանում անցկացվեց ռադիոկապի միջազգային մրցում կարճալիքների տիրույթում բաց դաշտային պայմաններում։ Տարեկան երկու անգամ անցկացվող մրցաշարը կազմակերպում է ռուսական կոնտեստ ակումբը։ Հրավիրվում են Ռուսաստանի Դաշնության եւ նախկին Խորհրդային Միության երկրների մասնակիցներ, այս անգամ մասնակցեցին նաեւ եվրոպական եւ ասիական մի շարք երկրների ներկայացուցիչներ։ Հայաստանն այս տարվա մրցաշարում ներկայացրեցին փորձառու ռադիոսպորտսմեններ, ովքեր այս տարվա սկզբին դարձել էին հաղթող։ Մրցումներն անցկացվեցին բաց տարածքում վրանի մեջ ավտոնոմ հոսանք արտադրող եւ այլ սարքերի օժանդակությամբ։ Արդյունքների հաշվարկը բավական երկար է կատարվում, ավելի քան 1 ամիս դրանք հայտնի լինելուն պես կհաղորդեն մեր թողարկումներում։ Մենք գտնվում ենք Արագած Սարի փեշին, Օրգով գյուղի համայնքի տարածքում, դաշտավայրում, որտեղ որ անցնում են միջազգային մրցումներ ռադիոսպորտի շրջանակներում, եւ մեր հայ ռադիոսպորտսմենները կապ են հաստատում ամբողջ աշխարհի հետ, մրցելով, եւ ուրեմն այս տարվա 2015 թվականի հունիսին մենք փաստորեն գրավեցինք մյուս մրցումներում, որոնք որտեղի են ունենում Telegraph ռեժիմով, գրավեցինք առաջին պատվավոր տեղը։ Հատկապես կուզեի նշել, որ մեծ ներդրումներ, մեծ գործ են արել երկրաշարժի տարիներին, որովհետեւ ծանր պայմաններում չլինելով հոսանք, չլինելով կապի բացարձակ որևէ տեսակ, կապավորները կարողացել են կարգավորել այդ կարևորագույն հարցեր։ Մեծ դեր են խաղացել նաև Ղարաբաղյան պատերազմի ժամանակ, եւ ունենք բազմաթիվ աչքի ընկնող կապավորներ, որոնք մասնակցել են Ղարաբաղյան պատերազմին, եւ նաև ունենք կապավորներ, որոնք զոհվել են հենց պատերազմի ժամանակ։